Fearless Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարոն Քարամյան, երեք հատ հարց ունեմ ձեզ։ Մեկը այդ անընդհատ, որ ասում ենք կապված քրեական նորօրենս գրքի եւ քրեական դատավարության նորօրենս գրքի հետ, այդ թվերի կտրուկ աճը, այդ դրույթը կոնկրետ որ բերելա դրան, դուք այդ դրույթը արդյունավետ եք համարում, արդյոք նպատակահարմար եք համարում, որ այդ դրույթը փոխվել է եւ ըստ էության բերել է նմանատիպ աճի գործերի։ Երկրորդ հարցս, քանի որ 44-օրյա պատերազմի քրեական գործին անդրադարձանք, ես եթե չեմ սխալվում, ինքը մի հատ մեծ ընդհանուր քրեական վարույթ է, ինձ հետաքրքիր է ինքը ինչ ընթացքում է, եւ ընդհանրապես կա սահմանաժամկետ, ի վերջո ինքը երբ պետք է գա հասնի ավարտին եւ այդ քնությունը ավարտվի։ Եվ երրորդ հարցս, ես դրա պատասխանը գիտեմ իհարկե, բայց կուզեմ դուք հնչեցնեք այստեղ հրապարակային, կապ այդ նույն վարույթի շրջանակներում նաև անհայտ կորածների գործերն են քննվում, ուզում եմ դրա վերաբերյալը տեղեկատվություն տրամադրեք, շնորհակալություն։ Շնորհակալություն, իականում կարևոր հարցեր եք բարձրաձայնում։ Ինչ վերաբերում է օրենսդրական փոփոխություններին, գործընկերները սանրադարձան, որ նոր դատավարությամբ քրեական գործի հարուցման փուլն է վերածվել, մեզ ավելի հայտնի նյութերի նախապատրաստության փուլը, որի ընթացքում 10 օրյա որոշ դեպքերում նաև ավելացում էր այդ ժամկետը, հնարավորություն կար որոշակի գործողություններ սահմանափակ կատարել եւ հասկանալ հանցակազմ կա, առարկում թե չկա, հիմա մենք չունենք այդ փուլը եւ շատ դեպքերում ու մեծամասամբ հարուցում ենք վարույթներ ենք նախաձեռնում, մենք նաև քանակական տվյալ ունենք, իդեպ սա էլ էր կարևոր ռիպեցի, մենք հաշվել ենք, որ այն ժամանակահատվածում, երբ որ կար այս դրույթը եւ օգտագործվում էր, տարեկան կտրվածքով շուրջ 17,000 նյութ էր մերժվում, այսինքն 17,000 վարույթ չէր նախաձեռնվում, որը հիմա նախաձեռնվում է, սա հանցավորության մակարդակի վրա ազդեցություն չունենալ ուղղակի չի կարող։ Ինչ վերաբերում է իմ տեսանկյունին, թե սա լավ է թե վատ, նոր ենք քրեական դատավարության օրենսգիրքը ընդունել, պետք է կիրակվի որոշ ժամանակ անցնի, որ հասկանանք, այս բանին այդ հարցին չեմ կարող պատասխանել։ Ինչ վերաբերում է 44-օրյա պատերազմի հետ կապված դեպքերով, իրականում մեկ վարույթ չի, մենք ամենասկզբից որոշեցինք տարանջատել սպայական կազմի եւ շարքային պայմանագրային, այդ թվում նաև անձնակազմի վերաբերյալ վարույթները, սպայական կազմի վերաբերյալ վարույթները բերեցինք զինվորական գնչական գլխավոր վարարության հատկապես կարևոր գործերի քննության վարարություն, եւ հիմնականում 7 ուղություն կա, քննությունը 7 ուղությունով է ընթանում, եւ հիմնականում կարող ենք արձանագրել, որ բոլոր ուղություններով մենք արդեն ավարտական տեսք ունենք եւ իմ տեսանկյունից բոլոր ուղություններով ունենք վերջնական արդյունքներ։ Ընդհանուր, եթե չխորանամ նրբությունների մեջ, շուրջ 600 անձի վերաբերյալ մեղադրական եզրակացությամբ գործեր ենք ուղարկել դատարան։ Մյուս հարցը վերաբերում էր անհետ կորածներին, մեր ուշադրության կենտրոնում գտնվող հարցը, եւ մենք դեռևս շատ վաղուց որոշել էինք, որ պետք է անհատական քննություն իրականացնենք յուրաքանչյուր անհետ կորածի վերաբերյալ, եւ մենք իրականացրել ենք այդ քննությունը, եւ մենք այսօր յուրաքանչյուր անհետ կորածի հետագծելիություն եւ քարտեզի վրա առանձին եւ ցուցմունքներով եւ մնացած ապացույցներով հիմնավորված ունենք, ամեն մեկի վերաբերյալ ունենք առանձին կազմված տեղեկանքներ, որոնք կարծում եմ շատ կարևոր են նաև հետագայում անհետ կորածների որոնողական աշխատանքները, եթե ասոք ամոք վերսկսվեն, այդ ժամանակ կիրառելու տեսանկյունից։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։